Մեր կյանքն է, որ հիմա պատկերացնում ենք, արդեն այդ 9-ից 6 գրաֆիկից քիչ-քիչ դուրս ենք գալիս։ Աշխատողների 57%-ը նշել էր, որ նախընտրում են ունենալ ավելի ցածր աշխատավարձ, բայց դրան զուգահեռ ունենալ աշխատանքային ճկուն պայմաններ։ Մենք հետազոտություն էինք արել, թե աշխատակիցները ամենաշատը ինչի շուրջ են ուզում ունենան բենեֆիտներ, այսինքն առողջություն, կենցաղ, թե ինչն է, առաջին տեղում երեխաներն էին։ Այսինքն չնայած այն հանգամանքին, որ աշխատողների մի մասը չունի երեխաներ, մարդիկ նախընտրում են ունենան քեշբեքեր, օրինակ վճարովի մանկապարտեզներից, դպրոցներից, այսինքն խնայել գումար այնտեղ, կամ ունենալ դայակների ծառայություն արագացված ու վստահելի տարբերակով, երբ որ իրենք արագ գործ ունեն ու չունեն մարտովոր կպահի այդ պահին իրենց բալիկին։ Այո, երևի շփման մեջ պետք է հասկանանք ինչքանով այդ մարդը բաց, ինչքանով է թիմային, ինչքանով են իր առաջարկած լուծումները, իր խոսակցությունը դեպի թիմային։ Դուք բարի եք, չէ՞։ Մարդն ասել չէ, ես բարի չէ։ Մի քիչ էսա բիզնեսի մասին է պետք է անդադ հիշել, որ ընկերուհիներ չենք հավաքում էլի այդ ընթացքում, այսինքն հստակ մեզ պետք է մարդիկ, ովքեր պետք է բիզնեսին ծառայեցվեն։ Ամենամեծ դժգոհությունը այն է, որ ես այսքան լավ աշխատող եմ եւ ինձ չեն գնահատում։ Ու դա կապ չունի իրականում ինքը լավ աշխատող է, թե վատ աշխատող է, բայց բոլորը համատարած չգնահատված են իրանց։ Եթե լավ է, ես քեզ պիտի հայտնեմ դրա մասին, եթե վատ է, ելի պիտի հայտնեմ դրա մասին։ Այսինքն ոչ մի բան չի թաքցվում, ոչ մի բան դու չկա որ չիմանաս քո մասին։ Բարև ձեզ, դուք լսում եք դիտում եք մեծ գործ ոդքասթը, ես Աստղիկ Կարապետյանն եմ։ Իմ հյուրը Էլինա Դաշյանն է, մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ եւ The Benefit ընկերության համահիմնադիր եւ գործադիր տնօրեն։ Էլինա ջան, բարև ձեզ, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ողջույն Աստղիկ ջան, շնորհակալ եմ հրավերի համար եւ ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում։ Էլինա ջան, շատ հետաքրքիր բաներից ենք խոսելու։ Ես ճիշտն ասած առաջին հարցս ուզում եմ տալ հենց ձեր հետազոտության վերաբերյալ 20 թվականին հետազոտություն էի կարել տարբեր կազմակերպությունների շրջանում, թե աշխատակիցները, որ բենեֆիտներն են ամենաշատը սիրում։ Նախ ասենք, որ բենեֆիտը անգլերեն բառ է, որը հայերեն այդ համարժեքը արտոնություններն են, որ տրվում են աշխատողներին։ Ինձ համար ճիշտն ասած շատ զարմանալի էր, երբ տեսա, որ 80 եւ ավել տոկոսը այդ ֆավորիտ բենեֆիտներից է իրանց համար այդ թիմ բիլդինգները կամ տարբեր հանդիպումները եւ այլն։ Իրականում որքանով է ճիշտ թիմ բիլդինգը կամ տարբեր հավաքները, այդ հայտնի կորպորատիվները համարել benefit։ Ճիշտ եք ասում, կան բենեֆիտներ, որոնք որ դուրս են եկել, այսպես ասած, բենեֆիտ լինելու շրջանակներից, ավելի շատ դրանով երևի գործատուն ընդգծում է իր կառավարման ոճը, ցույց տալիս, որ կարևորում է ոչ միայն գործնական շփումը, այլև անձնական շփումը, հա։ Իսկ թվում է այս ցույց տալու տարբերակը, որ բենեֆիտների թվելու ժամանակ, օրինակ, մեջը ներառում են այդ կետը։ Բայց համաձայն եմ ինքը հիմա շատ կետեր կան, որոնք արդեն հարցական է դարձել բենեֆիտ են, թե չէ։ Օրինակ նույն ճկուն աշխատելավոճը, արդյոք սա բենեֆիտ է, թե աշխատելավոճի տարատեսակը։ Շատ կարևոր բան ասեցիք, եկեք խոսենք ճկուն պայմաններից։ Ինչու օրինակ ճկուն պայմանը, աշխատանքային պայմանը բենեֆիտ չի։ Երկու տեսակետներն կան, բայց ես օրինակ արդեն հակված եմ մի քիչ ավելի ոչ բենեֆիտ իրեն դիտարկելուն, որովհետև սա ցույց է տալիս գործատուի կառավարման ոճը կամ աշխատելավոճը։ Սա ինչ որ արտոնություն չի, մեկի համար դա կարա լավ լինի, մեկի համար դա կարա այդքան էլ լավ չլինի, հա։ Այսինքն սա մոտեցումն է, ոնց որ պատկերացեք նույն կառավարման ոճը, ասեն լիբերալ կառավարման ոճը կդառնա բենեֆիտ, իսկ եթե ավտորիտար կառավարման ոճ ունի այդ կամպանիան, կստեղծվի, որ այդ մեկն էլ բենեֆիտ չունի, հա։ Դրա համար ես որակեի դա որպես աշխատելավոճ, դա տարատեսակ, քան թե արդեն բենեֆիտ, հա։ Բենեֆիտները կարող լինի առողջության ապահովագրություն, այն ամեն ինչ որ սերվիզը տալիս է գործատուն իր աշխատակցին ավելի լավ զգալու, ավելի մոտիվացված լինելու, ավելի երկար տեղ աշխատելու համար։ Շատ կարևոր մաս է իրականում մեր կազմակերպությունը հենց դրա ուղղությամբ է աշխատում ու ճկուն աշխատանքային պայմանները հիմնական կարևոր պայմաններից են ընտանիքամետ աշխատավայր ունենալու։ Մեր հետազոտության մեջ էլ ենք անդրադարձել, տարբեր երկրներում հետազոտություններ են արվում։ Ես շատ զարմացել էի, որ Մեծ Բրիտանիայում 22 թվականին էր այդ հետազոտությունը արվել։ Իդեպ խոշոր ընկերություններում էր դա արվել, մեծ ովքեր 450 եւ պլյուս աշխատողներ ունեն։ Եվ այդ ընկերությունների աշխատողների 57%-ը նշել էր, որ նախընտրում են ունենալ ավելի ցածր աշխատավարձ, բայց դրան զուգահեռ ունենալ աշխատանքային ճկուն պայմաններ։ Այո։
Ինչու ըստ ձեզ։ Տեսեք, աշխարհը գնում է ինձ թվում է ճկունության, հա, ինձ թվում է մեր կյանքն է, որ հիմա պատկերացնում ենք, արդեն այդ 9-ից 6 գրաֆիկից քիչ-քիչ դուրս ենք գալիս, հա։ Ու այսօրվա ռիթմը, այսօրվա կյանքը արդեն չի սահմանափակվում 9-ից 6 գրաֆիկով, հա։ Տենդենսը գնում է դեպի նրան, որ ավելի ճկունը, ավելի ոնց որ հարմար է դառնում։ Բացի այդ, շատ հետաքրքիր բան նշեցիք, որ ես միշտ բոլոր գործատուներին դա շատ լավ շեշտում եմ, ճկուն աշխատելաոճ ունենալու համար շատ լավ համակարգ է պետք։ Ու ոնց նշեցիք, մեծ ընկերությունները կարան իրեն շատ լավ դա թույլ տալ, որի դեպքում լավ կաշխատի դա, կամ շատ փոքր, կամ շատ մեծ է։ Փոքրի դեպքում, որտեղ կառավարումը բավական հեշտ է, իսկ մեծի դեպքում արդեն կա այնքան մեծ ձևավորված ստրուկտուրա, այնց մեծ ձևավորված կառուցվածքային վերահսկման, հա, թասկեր բաժանելու համակարգեր, որ արդեն այդ ճկուն աշխատելավոճը, թե դու որ ժամին ես աշխատում, երբ, քանի ժամ, արդեն դառնում է երկրորդական։ Կարևոր է լինում արդեն արդյունքը մեծ ոնց որ չափորոշիչներ են դրվում աշխատանքի մեջ։ Իսկ սա լավ մշակելու համար բավական երկար ժամանակ ու պրոֆեսիոնալիզմ է պահանջում ըստ ինձ։ Հայաստանյան վիճակի մասին եթե խոսում ենք, ինչքանով է տարածված ու ընդունելի պրակտիկա աշխատանքային ճկուն պայմանները։ 50-50 կասեի, որովհետև կան ոլորտներ, որոնք կարողանում են դա իրենց թույլ տալ, մեկ երկրորդն է կարողանում են ներդնել այնպիսի համակարգ, որ վերահսկելի լինի այդ ճկուն աշխատելավոճը, բայց ցավոք մենք ունենք ոլորտներ, որոնք անհնար է պատկերացնել, հա, ճկուն աշխատելավոճով, սպասարկման ոլորտներն է, հա, դա հնարավոր չի իրականացնել, իսկ մեզ մոտ աշխատանքները հիմնականում սերվիսներին են ուղղված, քան թե ավելի ոնց որ պրոդուկտ ստեղծելուն։ Որ խնդրեմ մի քիչ կմանրամասնեք այդ մասը սերվիսները, ոնց որ մեր աշխատանքային ոնց որ շուկան ավելի շատ սերվիս մատուցող մասնագետներով ալիք է, քան օրինակ ծրագրավորողներ, այնպիսի մարդիկ, ովքեր որ կարան նստեն ու բան ստեղծեն։ Այսինքն սպասարկումն է պետքա X ժամեր լինի, որովհետև արդեն մարդկային սպասարկման մասին է խոսքը։ Վերադառնալով բենեֆիտներին, ինչ որ նոր հետազոտություններ արել եք, օրինակ 20 թվականից անցել է արդեն 5 տարի, եւ այս 5 տարվա մեջ ինչ որ բաներ փոխվել է, երբ որ նայում ենք միջազգային նույն այդ հետազոտությունները, օրինակ Deloitte-ի 19 թվականի մեծ հետազոտություն են արել ավելի երիտասարդ սերնդի եւ ավագ սերնդի միջև տենդենսները եւ այլն։ Երիտասարդ սերունդը նույնպես ավելի հակված է աշխատանքից դուրս գալ, եթե չկան այդ ճկուն պայմանները, եթե չկա առաջ խաղացման հնարավորություններ, քան օրինակ ավագ սերունդն է, բայց այնուամենայնիվ ավագ սերունդն էլ արդեն փոխվում եւ այդ պահանջներով առաջնորդվում է։ Ես կարող եմ ենթադրել, որ նույնը կա նաեւ Հայաստանում, բայց ունենք ինչ որ թվային տվյալներ այս մասով։ Վերջերս թողարկելու ենք նոր բենեֆիտ, որը Հայաստանում չկա, ու մենք ոնց որ նոր պրոդուկտ է թողարկվում, ճանապարհին է դա։ Դրա շրջանակներում մենք հետազոտություն ենք արել, թե աշխատակիցները ամենաշատը ինչի շուրջ են ուզում ունենան բենեֆիտներ, այսինքն առողջություն, կենցաղ, թե ինչն է, առաջին տեղում երեխաներն էին։ Այսինքն չնայած այն հանգամանքին, որ աշխատողների մի մասը չունի երեխաներ, այնուամենայնիվ հետազոտության զգալի մասը նշել էր այն բենեֆիտները, որոնք կարան վերաբերվեն իրենց երեխաներին։ Ու ընկերություններ կան այո, որոնք որ տրամադրում են բենեֆիտներ երեխաների, աշխատակիցների երեխաներին, ու ֆավորիտ էր հենց այդ կետը, ու դա մեզ շատ օգնեց, որովհետև նոր պրոդուկտը հիմնելիս մենք հենց այդպիսի ճյուղավորումներն էլ կարևորում էինք ու շեշտը դնելու ենք այդ պրոդուկտի ստեղծման ժամանակ հենց երեխաներին ուղղված ծառայությունները։ Օրինակ ինչ ծառայություններ են դրանք։ Սիստեմը, որը որ մենք ներդրել ենք, դա հավելյալ քեշբեքեր ստանալու հնարավորությունն է, ու միայն այն պարագայում, եթե դու այդ ընկերության աշխատակից ես, ու մարդիկ նախընտրում են ունենան քեշբեքեր, օրինակ վճարովի մանկապարտեզներից, դպրոցներից, հա, այսինքն խնայել գումար այնտեղ, կամ ունենալ դայակների ծառայություն արագացված ու վստահելի տարբերակով, երբ որ իրենք արագ գործ ունեն ու չունեն մարտով որ կպահի այդ պահին իրենց բալիկին։ Խնդիր կա երեխաներին դպրոց տուն տեղափոխելու ժամանակ, որտեղ ծնողները շատ են շեղվում, դա աշխատանքի ժամին է տեղի ունենում, հա, ու այսպիսի սերվիսներ են ներառում նոր համակարգը, որտեղ ծնողը կարա ունենա լիարժեք վստահություն, որ իր երեխան ապահով է, բայց նաև շատ չշեղվի այդ, հա, տաքսի կանչել եւ մնացած այդ հարցերի շուրջ, այսինքն կարողանա այդ ամեն ինչը շատ սահուն կազմակերպել ամեն օր։ Գաղափարը մշակում եք ու ոնց է դա իրականություն դառնում ու ով է դարձնում իրականություն։
Տեսեք, գաղափարը 3 տարի է մշակվել է, շատ երկար ճանապարհ անցել պրոդուկտը, շատ հետազոտություններ են արվել, շատ ձախողումներ են եղել, հա, քանի որ մենք պատկերացրել ենք լիարժեք ավտոմատացված, լիարժեք ավտոմատ ու հաշվարկներ ունեցող ու վերահսկելի պրոդուկտ ստեղծելը։ Երբ որ մենք հստակ տեսնում ենք, թե ամբողջ մեր աշխատակիցների այդ շրջանակը, թե ինչով է հետաքրքրված, որտեղից է առևտուր անում, ինչեր է սիրում գնել, ինչ ծառայություններից է սիրում օգտվել։ Իսկ սա վերահսկել նշանակում է ներխուժել մարդկանց վճարումների դաշտ։ Տվյալները բնականաբար ոչ անձնավորված են, բնականաբար ամբողջը կոդավորված է լինում, վերլուծությունների տեսքով է մեզ հասնում, հա, բայց մենք հենց դրան է ձգտում ենք, այսինքն մեզ բացի վերլուծություններից ու ընդհանուր պատկերներից բացի մարդկանց անձնական վճարումների մասին տեղեկատվությունը առանձնապես ոնց որ չի օգնի։ Որ խնդրեմ կպատասխանեք հարցի այդ մասին, թե ոնց է այս մեխանիզմը գործելու, բենեֆիտը մշակվեց, պրոդուկտը վաճառում եք ինչ-որ ընկերության, որը պետքա կիրառի, ճիշտ եմ հասկանում։ Հա, ստեղծվում է պրոդուկտ համակարգ, որը վաճառվում է գործատուին, միայն գործատուներին է վաճառվում, եւ տվյալ գործատուն ձեռք բերելու դեպքում իր ամբողջ աշխատակազմը ստանում է արտոնյալ պայմաններ մի շարք խանութներից, սերվիսներից, տարբեր տեղերից գնումներ կատարելուց, օգտվելիս հատուկ քեշբեքեր ունենա, այսինքն օգտվի այդ ծառայություններից միայն նրա համար, որ ինքը այդ ընկերության աշխատակից է։ Ու այսպես դառնում է, որ եթե գործատուն օրինակ շատ փոքրիկ գումար է տալի ամեն աշխատակցի համար, աշխատակիցը մեկ գնումով կարող է այդ գումարը վերադարձնել։ Դառնում է այդ մարդու աշխատավարձն է նոմինալ բարձրանում է, որովհետև ասենք 1500 դրամ է իր գործատուն ավել տվել, հա, որ ինքը օգտվի այդ ծառայությունից, բայց իր երեխայի վարձի 5%-ն է, եթե ինքը այդտեղ բան անում, հա, նշանակում է իր աշխատավարձին պլյուս է լինում այդ գումարը։ Ու ինքը ուրիշ տեղ տեղափոխվելից, հա, գործը փոխելու ժամանակ պետք է հաշվի առնի նաև այն պասիվ եկամուտը, որ հետապնդել էր այդ համակարգից։ Այն որ բենեֆիտները շատ ուրախացնում են ու շատ շահեկան են աշխատողների համար, բոլորս գիտենք, ինչա շահում գործատուն, օրինակ տվյալ դեպքում նաև երբ որ այդ պրոդուկտը բենեֆիտի ոչ թե ինքնամտածում կիրառում, այլ առնում է։ Միջազգային պրակտիկան մեծ ընկերությունների հետազոտությունները ցույց են տալի ու փաստում են միանշանակ, որ այն ներդրումը արդարացված է, հա, ու այն սկզբունքն է գործում, որ ավելի լավ է կանխել, քան հետո բուժել, հա, որովհետև սրանով կանխվում է հոսքը աշխատակիցների, իսկ երբ որ նոր աշխատակից են ներգրավում եւ այդ ռեսուրսն է ներգրավում, որ ժամերի վերածեք բավական մեծ գումար է, հա, դառնալու։ Պլյուս նրան այդ աշխատակցի ուսուցումը ու այն երկար ժամանակը, թե ինքը երբ է հասնելու այն դուրս եկած աշխատակցի հմտությունների մակարդակին, հա, եթե ինքը նորասովորում այդ ոլորտը։ Այդ ամբողջ ժամանակը ու ռեսուրսները, որ գումարեք ու այդ թիվը պատկերացնեք ինչքան մեծ է, այդ դրա քիչ մասն է գործատուն տալիս է այդ բենեֆիտներին, հա, դառնում է եւ ինքը ունենում է ավելի արդյունավետ թիմ, ավելի լավ միջավայր, որովհետեւ դա միջավայրը լա ստեղծում է, նույն թիմ բիլդինգները եւ այլ անձնական կապեր են ստեղծում, մարդիկ ավելի էմոցիոնալ իր հետ կապված են դառնում, չեն ուզում լքեն աշխատանքը, հա, բացի դրանից նաև հարմարավետություն է ստեղծում, կոմֆորտ է ստեղծում, որ չգնան։ Մրցակցությունն է ավելացնում որպես գործատու քո, հա, դիրքերը, հա, շուկայում, որ աշխատակիցները քեզնից չգնան։ Այսինքն համ այդ համ արդյունավետությունը, որ գումարեք ու տեսնեք ինչ գումարների մասին է խոսքը, հա, ամեն աշխատակցի մի ժամը, եթե ոնց որ վերցնենք, անարդյունավետ գնա, դա մեծ գումար է դառնում։ Ու եթե դրա կեսն էլ տանք ու կանխենք այդ ամեն ինչը, բնականաբար ավելի լավ ներդրում է ստացվում։ Իսկ մոտավորապես ֆինանսական հաշվարկներով օրինակ կբերեք, ոնց է աշխատում դա։ Իհարկե շատ տարբեր է, կախված քանի բենեֆիտ ունեն, ինչ բենեֆիտներ, ինչ ծախս են անում այդ բենեֆիտների համար, ոնց են կառավարում, ոնց են չափում իր օգտակարությունը, հա։ Իդեալական աշխարհում պետք է ունենալ նաև բոլոր բենեֆիտների օգտագործելիության չափը, ինչքանով են օգտագործում, ինչքանով է դա արդյունավետությունը, այսինքն ազդում արդյունավետությանը մի թիվ ու մի ցուցանիշ չի հաստատ, էլի։ Երեխաներին ուղղված ծառայությունների մանկապարտեզ, դայակ եւ այլն։ Այդ մասով ինչքանով է պահանջարկը դրա շատ նաև հենց գործատուների մոտ, եթե դուք արդեն ինչ-որ տվյալներ ունեք, նաև հենց այդ ֆինանսական օրինակը, օրինակ հիմնականում ծնող աշխատողների մասն է խոսքը, ծնող աշխատողներին ունենալով գործատուն ինչա ունենում, ինչ ներդրում է անում եւ ինչա շահում։ Տեսեք, ինձ թվում է գործատուն ավելի շատ չի առաջնորդվում ծնողա ու չծնող, այսինքն այդ սկզբունքով չի ընտրում, հա, բայց եթե ինքը ունի լավ մասնագետ, լավ աշխատակից, ով որ տարիներով իր հետ է ու օքեյ ու
բարձավոր ինչ որ տոկոսը լինելու են ծնող ու բոլորս հաստատ գիտենք, որ ծնողավարությունը ամենասենսիտիվ կետն է մարդու ու ամենաշատ ժամանակն է տանում, հա։ Դրա համար գործատուները այդ դա հասկանալով, տեսնելով են кейսերը, որոնք առօրյայում տեղի են ունենում, թե ինչքան են բացակայում ծնողները, հա, երեխաների համար, ինչքան է այդ հարցերը լինում, իրենք էլ ոչ միայն այդ հարցի համար, այլ ամբողջ համակարգի համար հետաքրքրվածություն ունենում են։ Բացի դա էլ միջազգային շուկայում սա ընդունված պրակտիկա է, հա, եւ մի շարք ընկերություններ, որոնք միջազգային ֆիլիալ են այստեղ, ունեն պահանջը դա ունենալու, որովհետեւ մնացած երկրներում դա գործում է, իսկ Հայաստանում ոչ։ Իսկ սա այդ հավասարության բանը ունենալու համար պարտադիր է դառնում այդ ընկերությունների համար։ Նշեցինք, որ կադրային հոսունությունն է կրճատվում եւ այլն գործատուի շահերի մասով մի հատ շատ կարեւոր բաղադրիչ կա, այդ բարի համբավն է։ Երբ որ անում են մի բան եւ դա աշխատում է իրանց համար, նաեւ միջազգային գործընկերների, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, մի քիչ դիլեմա էլ կա, հա, գործատուն դա անում է իր բարի համբավի համար, թե իսկականից այդ արդյունավետության համար, բայց ամեն դեպքում դա երկու դեպքում էլ իրենա ծառայում, հա։ Ու այո, իհարկե գործատուի համբավը մանավանդ ՏՏ ընկերությունների ոլորտում, հա, որտեղ որ իմպորտն է, մրցակցությունը շատ սուղ է։ Տարիներ առաջ շատ սուղ էր, հիմա մի քիչ ավելի ոնց որ մեղմվել է այդ իրավիճակը, բայց տարիներ առաջ ամեն ունեցած բենեֆիտը կարևոր էր, որովհետև մի մասնագետ այսինքն մասնագետների սղություն կար ու մի մասնագետը առաջարկ ստանալուց միանգամից կարեր 5 առաջարկ ստանալ ու չէր դիտարկվում միայն աշխատավարձի պայմանները բնականաբար ձեր ասած ճկունությունը ու բենեֆիտների փաթեթները շատ կարևոր էին դառնում որտեղ բենեֆիտը ինքը փաստացի գումարել է ինքը առողջության ապահովագրություն ունի թե չունի դա իր տարեկան բյուջեի վրա շատ մեծ ազդեցություն կարող ունենա ձեր ընկերությունը ինչա անում հիմնականում եւ ում հետ է համագործակցում հիմնական մեր գործընկերները ՏՏ ոլորտն է որովհետեւ այս ոլորտն է որ ամենաշատը ունի այդ բազմազանությունը բենեֆիտների իհարկե չի սահմանափակվում եւ ֆինանսաբանկային գործընկերներ ունենք եւ տրանսպորտի կազմակերպման ընկերություններ ունենք հա կուզեմ բարձրաձայնել այն նպատակը ինչից մենք եկել ենք այս ընկերությունը ստեղծելու մտքին ես ինքս հենց մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում լինելով տեսել եմ որ բենեֆիտների կազմակերպումը ինքը այսինքն դրա կառավարելն ու կազմակերպելը ամենաադմինիստրատիվ ու ժամանակատար ճյուղերից է ընդհանուր մարդկային ռեսուրսների կառավարման մեջ։ Ու իմ կարծիքով այս ընկետնա, որը կարելի է շատ հեշտ աուտսորս անել, ավելի էժան, նույն ծառայությունները ավելի մասնագիտացված ունենալու համար, որովհետև ինքը ներքին աշխատակիցը շատ մեծ թանկ ռեսուրս է նման աշխատանքներ իրականացնելու համար։ Ու ինքը կարա մի զանգով, մի կոնտակտով ունենա այդ միջոցառման, նվերների կամ ուսուցման ինչ որ դասի կազմակերպումը, քան ինքը դնի ու ամբողջը կազմակերպի։ Ու երկրորդ խնդիրը ինչն է լինում այդ մասնագետների, պատկերացեք միջոցառում է ինքը կազմակերպե, ոնց է լինում կազմակերպիչը սովորաբար բան չի հասկանում այդ օրվանից, չէ, որովհետև բոլորը ուրախանում են, ինքը մեկն է, որ վազում է այդտեղ ընդ ինչ որ հարցեր լուծելու համար, բայց HR-ի համար ամենակարևոր դերը այդ օրը այդ թիմում լինելն է, թիմի մեջ լինելն է ու տեսնելը թե ինչ է կատարվում, որովհետև HR-ի համար դա անգին ինֆորմացիայի աղբյուր է։ Երբ որ դու տեսնում ես մարդիկ աշխատանքից դուրս ոնց են իրար հետ շփվում, ոնց են ղեկավարման հմտություններ, իրար ազդելու հմտություններ կիրառում, հա, երբ որ խաղերը դրվում են, հա, team building-ի հենց այդպիսի նպատակներ էլ հետապնդում են։ Միավորելու իրար լավ ճանաչելու, իրար բազմակողմանի տեսնելու, որոշների ղեկավարման հմտությունները այդտեղ բացահայտելու, հա, միգուցե ինքը աշխատանքի մեջ չի դրսևորը, իսկ այդտեղ ինքը կարողանում ամբողջ թիմ ղեկավարի, կառավարի ու ինչ-որ նպատակի հասցնի։ Կարա դա նպատակը լինի դրոշակ, օրինակ գողանալը, հա, բայց այս ամեն ինչի մեջ HR-ը եթե ինքը ընկած է ինչ-որ կազմակերպչական հարցերի մեջ չի տեսնում այս ամեն ինչը ու կորցնում այս շանսը տեսնելու ու հետո իր աշխատանքի մեջ այդ ինֆոն կիրառելու համար, որոշումներ կայացնելու, պրոմոշններ իրականացնելու համար։ Ինձ պասիվ իհարկե փոքր ինֆորմացիայի բանը, բայց լրացնում է ամբողջական պատկերը, հա, աշխատակցի կամ իր որոշումների ժամանակ։ Ոնց որ այս սկզբունքներից, այս կետերը ինքս զգալուց հետո հասկացել եմ, որ պետք է լինի ընկերություն, որը մի պատուհանի սկզբունքով ներկայացնի բոլոր բենեֆիտները։ Երբ որ ընկերությունը կարա զանգի, ասի, որ մենք ունենք հունիսի 1 կամ չգիտեմ, ունենք մարտի 8 նշելու կարիք կամ մեզ նվերներ են պետք, ու ինքը ստանա ամբողջական առաջարկը։ Մի զանգով քննարկվի իրան ինչա պետք, քանի հատ է պետք, ինքը ինչա ուզում, ինչ էմոցիա է ուզում, որ իր աշխատողը ունենա, ինչա ակնկալում, ինչա ուզում այդ բրենդինգով հասցնի, ստանա առաջարկները, ընտրի ու մոռանա դրա մասին։ Այդ օրը, այդ ժամին իրան առաքվի։ Ինքը ոչ մի բանի մասին չմտածի, այդ մնացած այլ հարցերի իրականացումը, հա։ Հակառակ դեպքում ինքը այդ նույն ժամանակը ինքը կարա ծառայեցնի իր թիմի կարիքները դուրս բերելու
բերելուն, հասկանա թե ով ոնց է իրան զգում ընկերությունը, որը շատ հաճախ ընկնում է երկրորդ պլան, որովհետև այդ առօրյա task-երը արագ երբ որ ժամկետի մեջ պետք է, ավելի առաջին իհարկե ընկնում այդ ծանրաբեռնվածության մեջ ու այն որ նստես ու ինչ որ մի աշխատակցի հետ հանգիստ զրուցես, տեսնես ոնց է ինքը, արդեն ընկնում է երկրորդ պլան։ Իսկ մենք անընդհատ ռոպագանդում ենք, որ քո դերը բիզնեսում հենց դա է։ Դու գնաս զբաղվի բիզնեսին ուղղված հարցերով, ներքին հարցերով։ Իսկ արտաքինը թող դու outsource արվի, դու որ ավելի sense կարևոր դեր կունենաս, եթե քո positioning ընկերությունում անես որպես ստրատեգիկ առաջարկներ անող, ստրատեգիկ որոշումներ կայացնող, ընկերության աշխատակիցների sense ամեն ինչը իմացող ու հերթով բոլորի, այսպես ասած, ցավերը լուծող։ Ծառայությունները ձեր ու ընդհանրապես HR ունենալը ես կարծում եմ, որ բավականին թանկ է եւ ոչ բոլոր ընկերություններին հասանելի։ Դե չգիտեմ, թանկ հաճույքը մի քիչ չգիտեմ, օրինակ կան մեկնաբան ընկերություններ, եմ, ովքեր նույնիսկ HR մասնագետ ունենալու հնարավորություն չունեն։ Միանշանակ դա կարող իրականացնի հիմնադիր տնօրենը, հա, այդ նույն մշակույթը ստեղծելը, այդ նույն աշխատակիցների կարիքները դուրս բերելը, կառավարումը, հավաքագրումը, բնականաբար սկզբնական շրջանում անում է ղեկավարը, ու դա շատ լավ է, որ ինքն անի, որովհետև ինչ որ կետերում այո, HR-ի հենց մասնագիտացված ուղղությունով ունենալ այդպես մասնագետը կարող ոչ օպտիմալ ծախս լինի ընկերության համար, հա, ավելի լավ է դա անի ղեկավարը եւ ավելի լավ կապ կստեղծի ու սկզբից եկա պատկերացնի այդ ամբողջ process-ները, ու ինչ որ ժամանակ հետո, երբ որ դա արդեն առանձին ուղղություն դառնա, այնքան ծավալները մեծանան, ինքը կարող հանգիստ դա ոնց որ փոխանցի արդեն հստակ այդ մասնագետին։ Իսկ ընդհանրապես HR մասնագետի, մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետի դերը որն է ընկերությունում, ինչ է ինքը անում մարդկային լեզվով ասած։ Եթե մի հազից մի նախադասությամբ ասեմ, երևի բալանսն է պահում աշխատակիցների ու բիզնեսի կարիքների միջև, որովհետև այդ անընդհատ բալանսի բերելու կարիք ունեցող բաներ են, հա, այսինքն ինչ է ուզում բիզնեսը, ինչ է ուզում աշխատակիցը, հա, ու այնց անել, որ այդ երկուսը իրար հնարավորինս շատ ծառայեցնեն։ Աշխատակիցը օրինակ սովորի այն, ինչը որ ինքն է ուզում, ու այն, ինչը որ այդ գիտելիքները կծառայեցնի բիզնեսին։ Բիզնեսը դնի նպատակ, օրինակ բիզնեսի ինչ որ կետ, որ պետք է ինքը հասնի, որը կմոտիվացնի այս աշխատակիցներին ու կհետաքրքրացնի, որ իրանք դրանում աշխատեն, հա, իսկ անընդհատ այդ բալանսը պահելը ու եւ լինել բիզնեսի կողքին ամեն հարցում, եւ լինել աշխատակիցների կողքին ամեն հարցում, ու այդ բալանսը օբյեկտիվությունը պահելը բավական բարդ է լինում ինչ որ կետերում, հա, որովհետեւ մի ժամանակ ներկայացնում ես այս մեկի շահերը բացատրելու, որ այ սենց արբան ունենք, ու դա կարա դիտարկվի, որ պաշտպանություն էս կողմին կամ հակառակը, հա, այսինքն անընդհատ այդ բալանսը պետքա պահել ու օբյեկտիվությունը երկու կողմերի միջև, չնայած որ դրանք հիմնականում դա մի կողմ է, չկա երկու կողմ ասված, այդ բալանսը, բայց չկա երկու, որտեղ իրանք իրար դեմ չեն աշխատում, իրար հետ են աշխատում։ Կողմերի բաժանելը ճիշտ չի, բայց ամեն դեպքում սա բալանսի հարց է։ Հիմնականում գործատուները ինչ խնդիրներ են ունենում կադրերի հետ կապված ու կադրերը գործատուներից ինչ խնդիրներ են ունենում։ Առաջին հուսունություն եւ երկրորդ արդյունավետություն։ Հուսունություն առաջին խնդիրը, որը կարա չադապտացվի աշխատակիցը ու գնա ու ինքը էլի ընկնի այն հարցի շուրջ, որ պետքա լավ մասնագետ գտնելու բերել, այդ ծախսի ու այդ ժամանակի ու այդ ամեն ինչի մեջ ընկնի, եւ երկրորդը արդյունավետությունը, որ բավարար ժամկետի մեջ չի արվում աշխատանքը, բավարար որակով չի արվում աշխատանքը, անընդհատ այդ հարցերը։ Ինձ թվում է երկու հիմնական կետերն է։ Մասնագետներ ընտրելուց HR-ներին ինչ որ շատ մոգական բաներ են վերագրում, որ պետք է իմանա հոգեբանություն, նայի մարդուն ու հասկանա այս մարդը մեր թիմում կաշխատի, չի աշխատի եւ այլն։ Խոսքը չի վերաբերվում էլ իր մասնագիտական բեքգրաունդին, կարողություններին, այլ հենց մարդկային իր կերպարին։ Դրա մասին կխոսենք, ոնց է ընտրում մասնագետ, հետո արդեն կխոսենք արդյունավետության մասին։ Ուզում եմ շեշտեմ, որ այո, HR մասնագետը որևէ կապ չունի մասնագիտական հմտությունների հետ, եթե ինքը HR չի հավաքագրում, հա, որովհետեւ այդ մասը դրված է առանձին մասնագետի, որ հենց այդ մասնագետն է ու կարա գնահատի այդ մարդու սկիլները։ Շատ նեղ կետ է, որովհետև հաճախ HR-ները այդ սահմանակարան անցնեն ու դա կանդիդատին հեչ դուրս չգա, այսինքն ով որ տեխնացուն է, հա, այսինքն իր գիտելիքները սխալ է, որ չափի HR-ը։ Իսկ ինչ վերաբերում է անձնային հմտություններին, չգիտեմ, միգուցե իմ պրակտիկայում իմ բախտը բերել է կամ ինձ շատ օգնում է, որ ես ունեմ մասնագիտական կրթություն հոգեբանության ոլորտում ու հենց կազմակերպչական հոգեբանության ոլորտում շատ օգնել է այդ հանգամանքը, բայց միանշանակ ճիշտ է, այդ մարդուն տեսնել մի քիչ չեմ սիրում տենց այդ արտահայտությունը անել, բայց այո, երևի շփման մեջ պետք է հասկանանք ինչ
ինչքանով այդ մարդը բաց, ինչքանով է թիմային, ինչքանով են իր առաջարկած լուծումները, իր խոսակցությունը դեպի թիմայինի, հա, տարբեր իրավիճակային հարցեր տալ ու հասկանալ իր դրսևորումը այդ իրավիճակում, հա, հարցնել տարբեր ու այդ չլինի տենց շատ բան հարցեր, որոնք որ ստի հավանականությունը, այսինքն մարդը երբ որ ուզում ավելի լավ է երևա, դրա հավանականությունը շատ լինի։ Այսինքն դուք բարի եք, չէ՞։ Մարդն ասել չէ, ես բարի չեմ։ Նույնիսկ նմանատիպ հարցեր, փակ հարցեր, որ քեզ հաու չեն տալու ու ոչ օբյեկտիվ պատասխաններ, ավելի իրավիճակային հարցերին եմ ես կողմ, երբ որ մարդը սկսում է պատմել ինքը ոնց է վարվել այդ ինչ որ իրավիճակում, ու դա վերլուծելով հասկանաց, որ SSS հմտությունները էս մարդը ունի ու SSS այդքան էլ կարող է չծառայեցվի այս բիզնեսին կամ այս մշակույթին կամ իր կարիքների դուրսբերումն է, ինքը ոնց է պատկերացնում աշխատանքի կազմակերպումը։ Եթե ինքը դեռ շատ պեդանտ մարդ է, որ պատկերացնում է ամեն ինչ պետք է sense գեդերով պապարյատկե գնա ու ինքը ստարտափում է դիմի աշխատանքի միանշանակ անհամապատասխանության կարա ահազանգ լինի, հա, որովհետև նման մարդը ստարտափային միջավայրում միգուցե երկար չկարողանա աշխատել, որտեղ ինքը պատկերացնում է ամեն ինչ sense բան դասավորված, հա, դարակներում դասավորված թասկերը, ամեն մեկը իր տեղում է, բիզնեսը գիտի ուրա գնում 3 տարվա պլան կա եւ այլն, բայց ստարտափում ամեն ինչը բացակայում է։ Այսինքն պետք է հասկանանք մարդու կարիքները, իր աշխատանքի պատկերացումը, իր ակնկալիքները ոչ համապատասխանում են այս բիզնեսի ոճին, հենց այս պահի դրությամբ իր stage-ին, թե ինքը որտեղ է գտնվում, թե չէ։ Այդ կետերն են, որ զրույցի ընթացքում փորձում ես բացահայտել։ Նախորդ մեր հյուրերից նաև ես իմ փորձում ունեցել եմ այդ խնդիրը, երբ որ մասնագետի հետ խոսում ես, շատ հավանում ես, էմոցիաներով ես առաջնորդում այդ մարդուն ընդունում ես աշխատանքի, բայց հասկանում ես, որ սխալ էր։ HR-ը ինչ է անում այս դեպքերում, ընդհանրապես ինչ որ դեր ունի, թե չէ։ Մի քիչ դա կանխելու համար միանձնյա երբեք չի կայացվում որոշումները։ Ու հստակ ընկերությունը պետք է այդ պահին հասկանա իր առաջնահերթությունները տալիս է որ կետերին, հա։ Երկարաժամկետ, կարճաժամկետ, այսինքն մասնագիտական հմտություններն են շատ առաջնային դառնում, թե կարանք էմոցիոնալի վրա գնանք ու դիտարկենք այն փաստը, որ կարանք մասնագիտականը մենք լրացնենք, սովորեցնենք իրան ու ինչ որ ժամանակ հետո հասցնենք այն մակարդակին, որը մեզ պետք է։ Բիզնեսը պետք է այդ հստակ դնի ու քննարկի։ Ունի այդ ժամանակը, արդյոք պատրաստ է այդ ներդրումն անի ու արդյոք այն էմոցիոնալ այդ բանը որ մասում է իրան ծառայեցվելու։ Մի քիչ էսա բիզնեսի մասին է պետք է անդադ հիշել, հա, որ ընկերուհիներ չենք հավաքում էլի այդ ընթացքում, այսինքն հստակ մեզ պետք է մարդիկ, ովքեր պետք է բիզնեսին ծառայեցվեն։ Խոսելով արդյունավետության մասին, ընդհանրապես արդյունավետությունը նաև ուղիղ կապ ունի թիմ հավաքելու հետ, ճիշտ եմ հասկանում։ Ես եթե սխալ չեմ հիշում, դասընթացներից մեկի ժամանակ մի հատ շատ հետաքրքիր մարդ պատմում էր, որ թիմում պետքա լինեն տարբեր տեսակի մարդիկ, հիմա չեմ հիշի, ինքը կենթանիների օրինակներով էր բերում եւ թիմում կարեւոր է նաեւ ունենալ մարդ, ով միգուցե որպես մասնագետ այդքան էլ լավը չի եւ որպես մասնագետ շատ արդյունավետ չի, բայց իր ներկայությունը օգնում է, որպեսզի մյուսները արդյունավետ աշխատեն։ Ավելի մանրամասն կխոսեք, ոնց եք անում այդ, ոնց եք թիմ հավաքում։ Այդ ամեն ինչ ինքնըստին քեն է ստացվում։ Դու չես կարող կանխատեսես, որ դու բերում ես մեկին, ով որ այդ ոգին կապահովի թիմի, հա։ Այդ ոգին ինքն իրան է ինձ թվում է ստեղծվում իմ կարծիքով, ու այդ մարդը ինքն իրան է դառնում այդ ոգու ոնց որ առաջնորդը, հա, ով որ ստեղծում է այդ մուդը ոնց որ ընկերությունում ու իրանով ինչ որ տրամադրություն է փոխվում կամպանիայում, բայց հաստատ այդ դա հավաքագրման փուլում չի բան լինում, հա, դու տեսնում ես, որ ինքը ունի այդ նախաձեռնողականությունը, ունի այդ ինչ որ հմտությունները, որը կարան իրեն աշխատանքում կիրառելի լինեն, դու դրա համար երևի վերցնում ես, բայց նաև տեսնում ես, որ դա կարա էսենց էֆեկտ ունենա։ Այդ նույն բանը կարա հակառակ էֆեկտ ունենա, եթե երկու նախաձեռնող լինեն ու սկսի ինչ որ հակամարտություն էլի։ Դրա համար այդ մի քիչ ինձ թվում է կողմնակի էֆեկտներն են, որ գալիս են, որովհետև այտենց բաների վրա շեշտնել ու դրանով հավաքագրելը մի քիչ ռեալ չեմ համարում։ Անցնենք մյուս կարևոր բաղադրիչին, որը գործատուներին շատ հետաքրքրում ու մտահոգում է, այդ աշխատողների արդյունավետությունն է։ Ինչ եք անում դուք որպես մասնագետներ, որպեսզի ազդեք կամ խթանեք աշխատողի արդյունավետությունը։ Շատ լավ հարց է, ու ես առիթից օգտվելով նորից կշեշտեմ այն ինչ որ միշտ եմ ասում։ Տեսեք, չկա մի բանալի արդյունավետության համար։ Ամեն մարդ իր մոտիվացիաները ու իր արդյունավետության հասնելու ճանապարհը, հա։ Դրա համար իմ համար ամենալավ պրակտիկան այդ ընկերություններում ունենալ one-on-one հանդիպումները, հա, որոնք մեծ ընկերությունները եթե ներդրված ունենում են, հա։ Դա եւ մենեջմենտ, եւ անմիջական ղեկավար, եւ աշխատակից one-on-one-ներն են, եւ ինչ որ ժամանակը
մեկ HR աշխատակից one-on-one-ներն են, հա, որի հիմնականում միակ նպատակը լսել աշխատակցին։ Ինքը ոնց է, ինչ է ուզում, ինչ է պատկերացնում, այս բանին ինչի կարիքը ունի, ինչ է իրան անհանգստացնում, հա, փորձել քննարկել իր հետ իր ոնց լինելը, առանց թասկեր քննարկելու, ժամկետներ, առանց որևէ այլ բան, հա։ Սա հանդիպում է, որը խիստ գաղտնի է ու միայն ուղղված է այդ կետը բացահայտելուն։ Սրանով դու հավաքում ես տեղեկատվություն ու իհարկե եթե ճանապարհին կան տեղեկատվություններ, դու թույլտվություն ես հարցնում այդ աշխատակցին, դա կիսվելու օրինակ իր մենեջերի հետ կամ մեկ այլ մեկի հետ, որպեսզի կարողանաս այդ հարցը լուծել, հա։ Եվ ինչ որ ժամանակ ես տրամադրում, որ հատ լուծես այդ աշխատակցի խնդիրները, հա։ Եթե դա քո լուծելու շրջանակների մեջ է, հա, կամ թեկուզ դա հազանգելու իր մենեջմենթին կամ top ղեկավարությանը, հա, նայած թե իհարկե իր կարիքների ոնց որ թույլ լինելը որտեղից է գալիս։ Կարող լինել տեղեր, որոնք որ դու չես կարա ոչ մի բան անես, բայց կարաս ինչ որ ձև ոնց որ լսես կոնե այդ մարդուն, հա։ Դա կարող լինի ազնական հարցեր, կարող լինեն ֆինանսական աշխատավարձի հարցեր, հա։ Այսինքն դու կանխում ես մի քայլ առաջ, հասկանալը, որ ինքը կարող է առաջարկ ստանալ ու ընդուներ, ու այդ պահին բանակցությունները ու կոնտր առաջարկը ավելի լավ աշխատեն, ինչքան որ դու 2 ամիս առաջվանից գիտես, որ ինքը օրինակ աշխատավարձի բարձրացման խնդիր ունի։ Ու այսենց բոլոր հարցերը, հա, ասեն շատ պրակտիկ օրինակով ասի, բայց կարա դա լինի թիմակցի հետ հարց, իր ղեկավարի հետ, ղեկավարման ոճի հետ հարցը, ու դու քանի որ մի քիչ ավելի նեյտրալ պոզիցիա ունես, քեզ այդ խոսակցությունները շատ ավելի ուրիշ ձև կարան գնան, քան եթե ինքը անմիջական ղեկավարի հետ է։ Չնայած նույն խոսակցությունները պետք է անմիջական ղեկավարն ունենա։ Սա իմ կարծիքով միջազգային շուկայում էլ եւ պրակտիկայով է ցույցատրված ամենալավ աշխատող տարբերակներից է, հա, անհատական հասկանալ այդ մարդուն ինչը կարա դարձնի ավելի արդյունավետ։ Եվ իհարկե շատ ընդունված պրակտիկա է նաեւ այս խոսակցության մեջ հասկանալ ու ֆիդբեք տալ, թե որ հմտություններն են պակաս ու ինչ կարելի է միասին մտածել այդ հմտությունները ավելի լավացնելու մասին։ Միգուցե այդտեղ դասընթացի կարիք ստեղծվի, հա, միգուցե իրան ուրիշ աշխատակցին կցելու ու սովորելու կարիք ստեղծվի, հա։ Այսինքն սրանով նաև արդյունավետությունը բարձրացնում ենք այդ ուղղությամբ է որպես գործատուին, հա, ուղղված ամեն ինչ կարա քննարկվի, որպեսզի այդ աշխատակցին լավ զգա ու արդյունավետ լինի եւ աճի։ Իսկ աշխատողների տեսանկյունից ինչ խնդիրներ են լինում։ Օրինակ, իմ պատկերացմամբ կամ առնվազն իմ շրջապատի մարդկանց հետ երբ որ շփվում ես, հիմնականում ամենամեծ դժգոհությունը այն է, որ ես այսքան լավ աշխատող եմ եւ ինձ չեն գնահատում։ Ու դա կապ չունի իրականում ինքը լավ աշխատող է, թե վատ աշխատող է, բայց բոլորը համատարած չգնահատված են իրանց կողմ։ Ձեր փորձը ինչ է ասում, արդյոք սա խնդիր է ու ոնց է կանում։ Իհարկե խնդիր է, որովհետեւ սա է հենց տիպում ինչ որ կետի խնդիրները ավելի մեծ տեսնել, հա, խոշորացնում ամեն ինչը, որովհետև դու դրամադրվածությունը արդեն ուրիշ ձև է լինում, հա։ Ինձ թվում է այս մի քիչ ավելի դաստիարակությունից էլ է գալի, հա, սովետական կամ չգիտեմ այդ սերնդի, որովհետև հիմա ավելի փոխվում է։ Այն ժամանակ դաժե երեխաներին չէին գովում, որովհետև գովալը մտածում էին, որ վատ բան է, բայց հիմա ինչքանով որ ես եմ առնչվում, գոյություն ունի այն մենեջմենթի ստիլը ու շատ ուրախ կլինեմ, որ այդ ավելի ընդլայնվի այդ ստիլը, այն որ եթե լավ է, ես քեզ պիտի հայտնեմ դրա մասին, եթե վատ է, էլի պիտի հայտնեմ դրա մասին։ Այսինքն ոչ մի բան չի թաքցվում, ոչ մի բան դու չկա որ չիմանաս քո մասին կարծիք, հա։ Ու դա շատ լավ է, որտեղ դու ապահովություն ունես աշխատանքումդ ամեն պահի։ Իսկ այտենց ոչ միայն կարան չգովան, այլ նաև դու կարող ես մի օր շատ հանկարծակի աշխատանքից դուրս գաս չիմանալ թե ոնց եղավ, չէ։ Անընդհատ ամեն պահի դու ունես այդ կարծիքը քո մասին, ու այդ շատ օբյեկտիվ կարծիք պետք է լինի, էլի հստակ այս շատ լավ ես դու անում, այս շատ վատ ես դու անում։ Ու սովորաբար չգիտեմ, այդ պետք է երկուսն է համակցվի։ Հաստատ լիքը բան կա, որ լավ կանի ու հաստատ բաներ կա, որ պետք է բարելավել։ Երկուսն է պետք է անընդհատ իրան հասցնել։ Ինքը միշտ պատկերացում կազմի իրան ոնց են այդ բանին վերաբերվում։ Իսկ դա ում խնդիրն է, ղեկավարի թե HR մասնագետի։ Տեսեք, HR-ի այնքանով որ այդ ամեն ինչը ներդնի, իսկ ղեկավարի այնքանով որ այդ ամեն ինչը շատ լավ իրականացնի, որովհետև ինքը եթե այդ ականջի հետև գցի ու դա լավ չիրականացնի, ամեն ուղղակի ղեկավար, այդ արդեն կբերի այդ նույն խնդրին։ Անընդհատ դա պետք է լինի։ Հիմնականում մեծ ընկերությունները կարողանում են իրենց թույլ տալ ունենալ HR մասնագետ, նաև HR մասնագետների թիմ, նույնիսկ այլ ծառայություններ էլ առնել, օրինակ ձեր ծառայությունները, իսկ փոքր թիմերի դեպքում ունեք խորհուրդներ, ինչպես լավ մասնագետներ ընտրել, ինչպես թիմ կառուցել։ Միանշանակ
տեսեք, մենք միշտ բաց ենք, հիմա էլ կարամ ցենց հայտարարեմ էլ, որ ես անձամբ էլ շատ բաց եմ եւ ոնց որ անվճար, այսինքն բան հիմունքներով, հա, ունենալ այդ խորհրդատվությունը, ինչ որ ուղղորդումների, եթե իմ գիտելիքները որևէ բիզնեսին կօգնեն այդ հարցում, ես շատ բաց եմ այդ զրույցը ունենալու ու իրար այդ քննարկումներ ունենալու, եթե այս պայն իրանք չեն կարող ունենան HR, բայց դրա կարիքը զգում են, հա, դա միանշանակ շատ ցենց ողջունելի է ու լիքը համոզված եմ, որ նույնիսկ այդ LinkedIn-ում հայտարարություն տան, քչերը չի, որ այտենց կարան բաց առաջարկեն իրենց օգնությունը։ Այդ մեկ, երկրորդը հենց մենք բենեֆիթում ենք, մենք մի շարք ծառայություններ կա, որոնք անվճար են ու մենք հենց դա ոնց որ մեր գործընկերների հետ ստեղծել ենք ֆինանսական գրագիտության հետ կապված, չգիտեմ, կենսաթոշակային ֆոնդի կառավարման ու մի շարք այլ տենց թեմաների, որոնք շատ կարևոր ենք գտել եւ մեր գործընկերների հետ համատեղ դա իրականացնում ենք լիովին անվճար։ Ու խորհրդատվությունը միշտ մեզ մոտ եղել է անվճար, որ եթե գտնում եմ, որ մեր կարիքը կա, ավելի լավ բիզնես ունենալ, ավելի արդյունավետ աշխատակազմ ունենալու համար միանշանակ շատ բաց ենք։ Ու համոզված եմ, որ ոչ միայն ես, այլ շատ մասնագետներ նման ոնց որ մոտեցումով հանդես կգան։ Իսկ խորհուրդներ ունեք գործատուների, հա։ Նայած ինչին ուղված, եթե բենեֆիտներին ուղված, ընդհանրապես թիմ կառուցելու եւ մասնագետներ ընտրելու հարցում հիմնականում ինչ որ ինֆորմացիա կա, որ պետք է իմանան։ Տեսեք, ես շատ չեմ ցիմ ունիվերսալ խորհուրդներ, որովհետև դա կարա մեկի համար լավ լինի, մեկի համար չէ, բայց ինձ թվում է ունիվերսալը այդ լսելիությունը ու թափանցիկությունը։ Եղեք թափանցիկ ձեր ստաֆի հետ, այս ձեր թիմի հետ, ամեն ինչ ասեք, ոնց որ կա։ Այսինքն բիզնեսը լավ է, իրենց հայտնեք դրա մասին, շնորհակալություն հայտնեք։ Բիզնեսը վատ է, իրենց կանչեք օգնության այդ վատը ավելի լավ դարձնելու համար։ Եթե ինքը լավ է աշխատում, դրա մասին հայտնեք, եթե վատ է աշխատում, եւս շատ արագ հայտնեք, հա։ Ու դա եթե անել կոնստրուկտիվ ձևով, դա շատ լավ է ընդունվում, հա։ Ոչ թե դա ինչ որ դիտողության ձևով, այլ կանչելով ու ասելով, որ ես մտահոգվում եմ, որ այս քո սկիլը այդքան էլ լավ չի։ Արի մտածենք ոնց անենք, որ լավ անա, հա։ Այս մոտեցումը եթե կիրառվի, այսինքն ճիշտ մոտեցմամբ գնանք այդ վատ աշխատելուն, վատը դա կդառնա ոնց որ աշխատանքի մի մաս, ոչ մեկը չեն կարող միշտ լավ աշխատենք ու ամեն ինչում լավ լինենք։ Այդ օբյեկտիվությունը, այդ ամենը ընկալելով, մենք հասկանում ենք, որ առողջ խոսակցություն ենք ունենում եւ այն ժամանակ, երբ որ լավ ես աշխատել, եւ այն ժամանակ, երբ որ ասում են ինչ որ մի բան թերի է։ Այսինքն այդ պրակտիկան երևի խորտ կտան, որ բոլորը ունենան իրենց մոտ թափանցելիություն, բաց խոսել, քո թիմի վրա հենվել։ Իսկ դու այդ դա էլա, որովհետեւ շատ ժամանակ մտածում եմ, որ թիմի վրա չեն կարողանում հենվել ու այդ դժվար որոշումների ժամանակ հակառակը պետքա բոլորին ներգրավել այդ աշխատանքի մեջ, որտեղ այդ հաղթահարումը այնքան մեծ մոտիվացիա կտա աշխատակիցներին, այդ դժվարությունը անցնելու այդ մոտիվացիան շատ մեծ է լինելու հաստատ բոլորի համար։ Շնորհակալություն Էլինա ջան, կա ինչ-որ բան, որ ես չհարցեցի, բայց դուք կուզեիք ասեիք, որտեղ շատ կարևոր բան եք ուզում ասել։ Ինձ թվում է բոլոր կարևոր ու լավ թեմաների մասին խոսեցինք, որ կարևոր է հոգատար լինեն իրենց թիմի հանդեպ ու թիմն էլ գիտակցի, որ բիզնեսը ու ինքն էլ հոգատարությամբ վերաբերվի գործատուին, որտեղ դա է շատ կարևոր։ Իսկ եթե հոգատարությամբ չի վերաբերվում, ուրեմն սխալ տեղ է։ Թող գնա այնտեղ աշխատի, որտեղ հոգատարությամբ կվերաբերվի։ Շնորհակալություն Էլինա ջան։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրը Էլինա Դաշյանն էր, The Benefit ընկերության համահիմնադիր եւ տնօրեն, մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ։ Բաժանորդագրվեք, հետևեք մեզ YouTube-ում եւ մյուս սոցիալական ցանցերում։